հարգելի գործընկերներ, այսօր մենք հանդիպում ենք վարչապետի աշխատակազմի ղեկավարի փոփոխության առիթով եւ Արսեն Թուրսյանի փոխարեն աշխատակազմի ղեկավարի նշանակվելին որոշմամբ Արայիկ Հարությունյանը։ Ես նախ ուզում եմ պարոն Թուրսյանին շնորհակալություն հայտնել աշխատակազմի ղեկավարի պաշտոնում իր կատարած աշխատանքի համար։ Նա այդ պաշտոնը ստանձնեց չափազանց բարդ մի ժամանակաշրջանում և պատվով կատարեց իր առջև դրված խնդիրը, և պիտի արձանագրեմ, որ ես գոհ եմ պարոն Թորոսյանի կատարած աշխատանքից, ինչպես պարոն Հարությունյանը, այնպես էլ պարոն Թորոսյանը մեր քաղաքական թիմի առանցքային ներկայացուցիչներն են, և քաղաքական քննարկումների արդյունքում, այդ թվում պարոն Թորոսյանի ցանկությունները հաշվի առնելով, մենք որոշել ենք, որ ինքը իր հետագա գործունեությունը կշարունակի ազգային ժողովում, օրենսդիր մարմնում, և ուզում եմ պարոն Հարությունյանին հաջողություն մաղթել վարչապետի աշխատակազմի ղեկավարի պատասխանատու պաշտոնում։ Մենք իրար հետ երկար քաղաքական ճանապարհ ենք անցել և իրար հետ աշխատելու շատ հարուստ փորձ ունենք, և այս նոր ժամանակաշրջանը ունի շատ կարևոր մի առանձնահատկություն, որի մասին ես ուզում եմ այսօր խոսել։ Ըստ էության ունենք մի քաղաքական ծրագիր և բովանդակություն, որ ձևակերպված է քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այդ ծրագրի իրագործման համար տվել են ԿՎ, տվել են մանդատ, տվել են կառավարություն և ազգային ժողով ձևավորելու լիազորություն։ Եվ եթե մենք 2018 թվականին այդպիսի շեշտադրում չենք արել, ելնելով իրադրության առանձնահատկություններից, ես ուզում եմ ասել, որ կառավարման ամբողջ համակարգի նպատակը շատ հստակ է՝ իրագործել առաջկա 5 տարիների ընթացքում այն, ինչ գրված է քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում, և հետևաբար, որը հաստատված է Հայաստանի Հանրապետության քաղաքացու ԿՎ-ով, և հետևաբար, պետական կառավարման համակարգում պետք է աշխատեն մարդիկ, ովքեր հավատում են այդ ծրագրին, ովքեր այդ ծրագիրը համարում են իրենց ուղեցույցը աշխատանքային, և սա կարևոր նախապայման է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականի հեղափոխությունից հետո ես այս դահլիճում ասել եմ, որ յուրաքանչյուրը, այդ թվում պետական կառավարման համակարգում, պետք է ստանա շանս, հնարավորություն դիրքավորվելու այն նոր քաղաքական իրողությունների նկատմամբ, որոնք ձևակերպվել են կրկին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից որպես սիրո և համերաշխության հեղափոխություն։ Ես հիմա այդպիսի բան չեմ ասում, և ասում եմ, այլևս որևէ մեկը չունի շանս և ժամանակ դիրքավորվելու համար, որովհետև դիրքավորվելը Հայաստանի Հանրապետության քաղաքացին և պետական կառավարման ամբողջ համակարգը պետք է դիրքավորվի ըստ այդմ։ Հետևաբար, նրանք, ովքեր չեն հավատում, չեն ընդունում, վերապահումներ ունեն, ինչը ժողովրդավարական հասարակությունում շատ նորմալ երևույթ է, և մենք դրան նույնպես նորմալ ենք վերաբերվում, և հետևաբար նրանք, ովքեր խնդիր ունեն այդ առումով, մենք նրանց պետք է հաջողություն մաղթենք իրենց հետագա գործունեության մեջ։ Շատ կարևոր եմ համարում արձանագրել, որ նաև վերջին 3 տարվա փորձից մեզ համար կարևորագույն առաքելություններից մեկը լինելու է հանրային կառավարման ոլորտի բարեփոխումները, քաղաքացիական ծառայության համակարգի էական բարեփոխումները, և այս առումով իհարկե շատ կարևորում եմ աշխատակազմի և նրա ստորաբաժանումների դերը այդ առաքելությունը իրականացնելու համար։
մեր կառավարության ուղղված ամենա մեծ քննադատություններից մեկը եղել է կառավարման որակը եւ արդյունավետությունը եւ այդ քննադատությունը լեգիտիմ է, բայց ես ուզում եմ ասել, որ դա ընդհանրապես այնպես չի, որ միայն մեր կառավարությանն է վերաբերվում եւ կառավարման արդյունավետությունը մեզ համար պետք է դառնա կարևորագույն առաջնահերթություն եւ կառավարման որակը սկսվում է վարչապետի աշխատակազմից։ Հանակ տեսեք, այսօր կառավարության նիստում մի կոնկրետ օրինակով, մեր այդ օրինակով մենք կարող ենք պատկերացում կազմել, թե որն է մեր խնդիրը։ Եվ այդ ծանրաձողերի պատմությունը, երբ որ այս օլիմպիադան կավարտվի, իսկ մենք հենա ես համոզված եմ, որ ասենք համաշխարհային ռեկորդի կշռով, բացարձակ ռեկորդի կշռով թղթեր են այս ընթացքում ձևավորվել այդ հանձնարարականի կատարման ուղղությամբ, գրել են, պատասխանել են, արձագանքել են, առարկել են եւ այլն եւ այլն, բայց արդյունքում ունենք այն, ինչ ունենք, բայց ելի եմ ասում, ցավոք կամ բարեբախտաբար սա մի քիչ անհատական եւ անձնական երևույթ չէ, այստեղ մենք ինստիտուցիոնալ պրոբլեմներ ունենք եւ ելի մենք պետք է լուծումները ընտրենք ինստիտուտների հարաբերությունների օրենսդրության կարգավորումների մեջ եւ սա երևի ամենակարևոր արձանագրումն է։ Ինստիտուտները, ինստիտուտների կայացումը, ինստիտուտների մեխանիզմների ճիշտ աշխատանքը, սուբյեկտիվ մոտեցումների մինիմիզացիան պետք է մեր առաջնահերթություններից լինի, բայց իհարկե երբեք չի լինելու այնպիսի համակարգ, որտեղ անձին անհատները առանցքային նշանակություն չունենան։ Դա միշտ էլ այդպես է լինելու եւ հետեւաբար կառավարման արդյունավետության բարձրացումը պետք է սկսենք վարչապետի աշխատակազմից։ Ի դեպ ուզում եմ ասել, որ այդ օրակարգը ձևակերպել է որպես ժառանգություն պարոն Թորոսյանը եւ մեզ բան արել կտակելա, որպեսզի այդ խնդիրները լուծենք, որպես օրենսդիր, հուսով եմ ինքը կվերահսկի նաեւ, որպեսզի մենք այդ բանը պատգամը պատշաճ մակարդակով կատարենք։ Կրկին անգամ պարոն Թորոսյան, շնորհակալ եմ շատ, խնդրեմ շնորհակալություն պարոն վարչապետ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ինձ այս պատասխանատու առաքելությունը ժամանակին վստահելու, ինչպես նաև չմերժելու այն չշարունակելու իմ դիմումը եւ գործունեությունս ազգային ժողով տեղափոխելու դիմումը։ Հատուկ առիթ օգտագործելով ուզում եմ շնորհակալություն հայտնել վարչապետի աշխատակազմի, բուն աշխատակազմի եւ ենթակա մարմինների եւ ստորաբաժանումների թե ղեկավար, թե մյուս անձնակազմին այս 6 ամիսները միասին անցնելու համար։ Դուք նշեցիք, որ այս ժամանակաշրջանը պարս չէր եւ հարթ չէր։ Ես ուզում եմ ձեզ անձամբ հավաստիացնել, որ դա ամբողջ աշխատակազմի ժողովրդական լեզվով ասած շնորհքն էր, որ մենք հարաբերականորեն կայուն այն բերեցինք, հասցրեցինք այս հանգրվանին, երբ նորեջից է սկսվում Հայաստանի Հանրապետության և կառավարության և հենց հուսով եմ նաև հանրապետության նոր էջը, և մաղթում եմ բոլորին ձեր ասած տրամաբանությամբ ջանք ու եռան չխնայելով այդ էջը գրել ձեր գլխավորությամբ, ինչպես նաև Արայք Հարությունյանի անմիջական ղեկավարությամբ, շնորհավորելով նրան այս առաքելությունը ստանձնելու կապակցությամբ։ Ես, ինչպես դուք նշեցիք, դեռ ուժի մեջ եմ, միշտ կապի թե աշխատակազմի հետ կապված ցանկացած հարցով, թե մեր երկրի հետ կապված այլ հարցերով, եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, պարոն վարչապետ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս վստահության համար, Արսեն Թորոսյանին շնորհակալություն հայտնել աշխատանքի համար, որ կատարել է այս ընթացքում, իրոք բարդ փուլում ենք եղել եւ ես կարծում եմ, որ աշխատակազմը պատվով է կատարել այդ առաքելությունը հետ պատերազմյան եւ ներքին քաղաքական լարված այդ փուլում։ Արսեն Թորոսյանը, երբ ստանձնում էր այս պաշտոնը, հիշում եմ, ասաց, որ ինքը ըստ էության այս աշխատանքին ծանոթ է, որովհետեւ որպես նախարար շատերի հետ է շփվել։ Նույնը ես կարող եմ ասել,
կարող եմ ասել, որ գրեթե մեծամասնությանը ծանոթ եմ եւ աշխատել եմ նրանց հետ, եւ այստեղի աշխատանքը ինձ համար նորություն չէ, մանավանդ որ նախարարի պաշտոնից հետո ստանձնել եմ գլխավոր խորհրդականի պաշտոնը եւ աշխատակազմի հետ սերտ շփումներ եմ ունեցել։ Իրոք մենք քաղաքական նոր փուլ ենք մտնում եւ քաղաքացին նոր մանդատ է տվել, նոր որակի մանդատ է տվել, եւ ըստ էության աշխատակազմը, նախարարությունները պետք է դիրքավորվեն ըստ այդ նոր մանդատի եւ այն ծրագրի, որը հաստատվել է քվեարկությամբ։ Պան վարչապետ, նորից շնորհակալություն վստահության համար։ Ես կարող եմ ասել, որ արդարացնելու ենք այդ վստահությունը նաև գործընկերների հետ, որոնք այստեղ հավաքված են։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Ես ուղղակի մտածեցի ձեզ լսելով եւ նաեւ իմ ասածը վերհիշելով, տեսեք, մենք անդադ ասում ենք բարդ փուլ ենք անցել, բայց դա չի նշանակում, որ հիմա առաջիկա փուլը բարդ չի։ Իհարկե, այսօր էլ բարդ, վաղնելա բարթելնելու եւ այնպես առաջիկայում անընդհատ բարթալնելու, եւ մենք պետք է այսպես տրամադրվենք, ու պարզապես ամեն փուլ ունի իր բարթության առանձնահատկությունը, ընդ որում պատերազմից առաջ էլ նենց չէր, որ պարս փուլ էր, եւ մենք իսկապես պետք է կարողանանք ռեֆլեքսիայի միջոցով այդ թվում հասկանանք, թե ինչա մեզ հետ տեղի ունեցել եւ ինչա մեզ հետ տեղի ունենում։ Այս ամենակարևորն է, որտեվ այս ճիշտ ախտորոշման պարագայում է, որ մենք կարողանանք կանխատեսել, թե ինչա մեզ հետ տեղի ունենալու, եւ եթե ինչ որ այդ տեղի ունեցողի ունենալիքի մեջ անբարենպաստ դրսևորումներ կան, կարողանանք կառավարել այդ անբարենպաստ դրսևորումները։ Կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում, կրկին անգամ շնորհավորում եմ, եւ ուզում եմ պարոն Թորոսյանին խորհրդանշական նվեր անձնել։ Այսքանը շնորհակալություն։